Ասում են, թե 1000 տարին մեկ անգամ մի փրկիչ է աշխարհ գալիս, մի պատգամ։ Մին որ եկավ, ծնված չէինք մեր մորից, մին էլ որ գա, մեռած կլնենք ցավերից։ Աստեղային երազների, աշխարհքների լուսակատ, մեծ խոյերի խոյանքների, հեռուներում անարատ, անհիշելի, վերհուշերի, մշուշներում նրբահոտ, երբեմն ասես զգում եմ ես, թե կհասնեմ նրա մոտ։ Ով անճառ մին, որ ամենին միացնում ես մի կյանքում, ամեն կյանքում ու երակում անտես անկես բորբոքում, ողջ ազատ են ու հարազատ էս աշխարհքում քեզանով, ողջը քո մեջ անմահ, անվերջ քեզ են երգում քո ձենով։ Աղբյուրները հնչում են ու անց կենում, ծարավները տենչում են ու անց կենում, ու երջանիկ ակունքներին երազում պոետները կանչում են ու անց կենում։ Էնքան շատ են ցավերն ավերն իմ սրտում, էնքան տրտում կորած լավերն իմ սրտում, չեմ էլ հիշում չար ու խավար էս ժամին, երբ են փայլել ուրախ սրտերն էս ժամին։ Հեյ ճամփաներ, ճամփաներ, անդարձ ու հին ճամփաներ, ովքեր անցան ձեզանով, ո՞ւր գնացին ճամփաներ։ Անցավ քարը սրտիս վրա ջրի պես, մենակ տատաս ու փուշ տարա ջրի պես, իմ աշխարհքում հանգիստ չառա ջրի պես, ու գնացի ետ չդառա ջրի պես։ 1000 տարով, 1000 դարով, առաջ թե ետ, ինչ կա որ, ես եղել եմ կամ կլինեմ հարուհավետ, ինչ կա որ, 1000 էսպես ձևեր փոխեմ, ձևը խաղ է անցավոր, ես միշտ հոգի տիեզերքի մեծ հոգու հետ, ինչ կա որ։ Ասի հենց լոկ էս աճյունն է ու անունն է, որ ունեմ։ Երբ ճառագեց անծայրածիր քո ժպիտը հոգուս դեմ, ինչ է աճյունն էդ անկայուն ու անունը, որ ունես, դու Աստված ես, դու անհուն ես, անանուն ես ու ան ես։